Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր արդեն փետրվարի 21-ն է, օրը շաբաթ է, ու այսօրվա հաղորդման ընթացքում հիմնական հարցերը, որոնք որ կուզենայի քննարկել, վերաբերվելու են աշխարհում տեղի ունեցողին, Ուկրաինայի շուրջ հետաքրքիր տեղեկություններ ունենք, հայտարարություններ Զելենսկիի կողմից, որոնք որ կարծես որպես մեղադրանք են նաև հնչում Ամերիկայի Միացյալ Նահանգների հասցեին Իրանի շուրջ եւս կան շատ լուրջ զարգացումներ, հետաքրքիր տեղեկություններ, հիմա կարող է զանի շատերը ասեն, փոխնեցինք արդեն Իրանի շուրջ թե ինչ է տեղի ունենում, պատերազմ լինելու է, չի լինելու, արդեն պատերազմ լինելու է թե չի, արդեն 1 ամիս է։ Այս հարցը բուրըն քննարկման թեմա է եւ երբ որ մարդիկ արդեն հոգնել են սկսում, ասում են ոչինչ տեղի այլևս չի ունենա, ինչպես որ դա Վենեսուելայում էր, եւ հանկարծ արթնանում ու տեսնում ես, որ լուրջ գործողություն է տեղի ունեցել կամ սկսվել է լուրջ գործողություն Իրանի կամ մեկ այլ երկրի նկատմամբ եւ այդպես էլ կլինի վստահեմ Իրանի պարագայում։ Դրա համար երբ որ մենք ասում ենք այս 4 օրը շատ կարեւոր են, ես 5 շաբթին, ուրբաթը, շաբաթը եւ կիրակին նկատի ունեի, նույնիսկ կիրակից մինչեւ 2 շաբթի իմ պատկերացմամբ կարող են ինչ-որ զարգացումներ տեղի ունենան։ Բնականաբար ոչ ոք 100%-ով չի կարող ասել։ Ահա այս հարցը մենք կրկին կքննարկենք, այսինքն նոր տեղեկություններ ունենք, որոնցով կկիսվենք ձեզ հետ, դուք էլ կանեք ձեր ենթադրությունը։ Հայաստանից էլ շատ թեթև խոսելու թեմա կա, օրինակի համար Թուրքիայի էներգետիկայի նախարարը հայտարարություն է արել, ասելով որ հույս ունենք, որ Հայաստանի հարաբերությունները կկարգավորվեն Ադրբեջանի հետ, այսինքն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունները կկարգավորվեն, եւ այդ գործընթացը կազդի նաեւ տնտեսական հարաբերությունների վրա, ու նրա խոսքերով Հայաստանը նույնպես կարող է մաս կազմել Ադրբեջան-Թուրքիա էներգետիկ համակարգին, որը որ իրենք ծրագրում են միացնել իրենց էներգետիկ համակարգը նաեւ Հայաստանի միջոցով, բնականաբար TRIP ծրագրի միջոցով, ու ահա Թուրքիայի էներգետիկայի նախարարը հույս է հայտնել, որ Հայաստանը նույնպես կարող է մաս կազմել այդ ծրագրին, բայց ես կարծում եմ, որ սա ոչ ռեալ հայտարարություն է, չեմ պատկերացնում, որ Հայաստանը մաս կազմի Թուրքիայի եւ Ադրբեջանի էներգետիկ համակարգին, որոշ պայմանագրեր իհարկե շատ հնարավոր է լինեն ապագայում էներգետիկայի ոլորտում, նաև կարող է էլեկտրոէներգիայի փոխանակման վերաբերյալ ինչ-որ պայմանագրեր լինեն, բայց որ Հայաստանը մաս կկազմի այդ նույն էներգետիկ համակարգին շատ քիչ հավանական է։ Ինչ զարգացումներ կան Հայաստանի շուրջ, ես տեսնում եմ, որ այն ներքաղաքական զարգացումները չափազանց կարևոր են։ Ամեն օրվա ռեժիմով որոշ գործընթացներ են տեղի ունենում, հիմա էլ տեսանք, որ Դաշնակցությունը ողջ կազմով գնացել էր Կտրիշ Ներսիսյանի մոտ աջակցելու նրան, դե այստեղ էլ ոչինչ չունեմ ասելու, ես կարծում եմ, որ ինքներդ կարող եք անել ձեր սեփական ենթադրությունը, նախկինում գիտեմ, որ օրինակ եմար մի 10-15 տարի առաջ շատ էլ լարված էին իրենք Կտրիշ Ներսիսյանի հետ, միշտ մրցակցության մեջ էին Դաշնակցություն, եկեղեցի, հիմա հանկարծ շատ լավ հարաբերություններ են ձևավորվել։ Ես միշտ ասել եմ լավ, վատ, կուսակցություն, եկեղեցի չկա։ Անհատներն են ձևավորում թե կուսակցությունների եւ թե եկեղեցիների, պետությունների քաղաքականությունը, կազմակերպությունների։ Եվ եթե իրենք անկախ են, ամենակարևորը դա է, եւ անկեղծ են, ապա այլ որակու տեսք ունեն ամեն ինչ, իսկ եթե իրենք կախյալ են, ցանկացած կուսակցություն նույնիսկ պետություն, կազմակերպություն, այսինքն դրա համար ընդհանուր եմ ասում։ Դա արդեն վերում է համապատասխան քաղաքականություն, բայց ես համոզված եմ, որ ժողովուրդը շատ հեշտ եւ լավ է նկատում այս ամենը։ Ամենաիմաստունը ընդհանուր առմամբ ժողովուրդն է, հավաքական իմաստով, ժողովրդի իմաստությունը ամենամեծն է իմ պատկերացմամբ, բայց մեկ-մեկ նաեւ կարիք կա, որպեսզի ժողովրդին եւս ուղղորդես, հուշես եւ նաեւ բացատրես թե ինչ է տեղի ունենում։ Քանի որ կան նաեւ հատուկ ուժեր, այսինքն մեխանիզմը վաղուց շատ པարզ է, հնուց թե ինչպես կարելի է ժողովրդին ապատեգատվության միջոցով, սուտ ինֆորմացիայի միջոցով ամեն օր կաթացնելով
շեղել տանել դեպի սխալ ճանապարհ, բայց այնուամենայնիվ, եթե կան առողջ մտածելակերպ ունեցող մարդիկ, մեդիա դաշտ, ապա ժողովուրդը ինքը շատ հստակ կկարողանա կողմնորոշվել ճշտի եւ սխալի միջև։ Ճիշտ եւ սխալ եթե ասում ենք, ես ավելի պարզ ասեմ, ավելի հստակ ասեմ, ոչ թե ճիշտ ու սխալ, այլ այն, ինչ կախում է մեր ազգային շահերից։ Անցնենք առաջ սիրելի հայրենակիցներ, իրենք փորձել են լրագրողները պարզել Թրամփից, թե հարվածը տեղի կունենա, թե չէ Իրանի նկատմամբ, բայց հաշվով բան չի հաջողվել պարզել լրագրողներին, ուղղակի ասել է, որ հա առավելագույնը 10-ից 15 օր ենք տալիս ու մենք կպայմանավորվենք, այսպես թե այնպես Իրանի հետ կպայմանավորվենք, այսինքն կամ Իրանը կգնա պայմանավորվածությունների առանց պատերազմի, կամ պատերազմի հետևանքով կլինեն այդ պայմանավորվածությունները։ Մի պահ շեղվեմ եւ ասեմ, որ Թրամփը երեք հայտարարել է, որ 7 միլիարդ դոլարը Գազայի համար հատկացնել են խոստացել բազմաթիվ երկրներ, որոնք որ այդ խաղաղության խորհրդի մաս են եւ դրանց շարքում կա նաեւ Ադրբեջանը եւ Ղազախստանը, լավ որ Հայաստանը չկա, բայց սա էլ կարևոր հարց է, մեզ համար հետաքրքրություն ներկայացնող հարց, թե որքան է փող տնելու այս ամենի մեջ Ադրբեջանը, կարծում եմ մեզ համար շատ հետաքրքիր եւ կարևոր հարց է։ Եվ ինչ կստանա դրանից Ադրբեջանը, դա էլ է կարևոր հասկանալ, բայց մենք նաեւ գիտենք, որ Հայաստանը հնարավորություն չունի միջոցներ ներդնելու Գազային օգնելու համար, այսինքն Թրամփի այդ պահանջներին մենք չենք կարող ընդառաջել։ Եվ քանի որ այս հարցին էլ անդրադարձա, կրկին տեսնում եմ, որ հայկական մեդիա դաշտում տարբեր փորձագետներ Թրամփին են քննադատում, ինչ ասես չեն ասում։ Ես էլ հասկանում եմ, որ հա Թրամփը ոչ հավասարակշռված մարդ է, բայց այս պահին իր քաղաքականությունը շատ օգուտ է Հայաստանին։ Մենք պետք է հիմար լինենք, որ դա չտեսնենք։ Մենք կարող ենք շատ լավ օգտվել Թրամփի քաղաքականությունից։ Դիտմամբ եմ մի քանի անգամ ասել եւ կրկնեմ, ես երբ որ երիտասարդ տարիներին ուսումնասիրում էի հայոց պատմությունը, ես տեսնում էի, թե ինչ հետաքրքիր դրվագներ են ունեցել։ Օրինակի համար Ներոնը Հռոմի կայսր, երևի մի քանի անգամ ասել եմ մեր եթերից, ինքը գիժեր, այրեց Հռոմը, բայց շատ լավ հարաբերություններ ուներ Հայաստանի հետ։ Հայաստանը կառուցում էր, բայց Հռոմը այրում էր։ Մեզ համար լավ է, իհարկե լավ է Ներոնը։ Հիմա Թրամփը ինչպիսի վերաբերմունքի արժանանալու Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ աշխարհում, դա մեզ համար երկրորդական է։ Իհարկե կարևոր է, բայց երկրորդական է։ Այն որ ինքը լավ, հետաքրքիր եւ կարևոր քաղաքականություն է վարում մեզ համար շատ կարևոր Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ մենք էլ կարող ենք մեր ճիշտ քաղաքականության շնորհիվ հասնել նրա այդպիսի կարևոր վերաբերմունքին, դա միանշանակ մեր շահերից է բխում եւ եթե մենք տարբեր պայմանագրեր կնքենք Թրամփի ադմինիստրացիայի հետ, այդ պայմանագրերը ուժ կունենան նաեւ Թրամփից հետո։ Սա ենք մենք անում։ Պահաներ պետք է օգտվենք, թե չէ հասկանում եմ, որ վաղը կարող է իրավիճակը այնպեսին նույնիսկ լինել, որ Թրամփին իմպիչմենտ հայտարարեն, շատ լարված է նաև հարաբերությունները նրա եւ եվրոպական երկրների հետ։ Դա մտահոգություններ եւ խնդիրներ առաջացնում։ Ուկրաինայի մասում կա, Ուկրաինայի հարցով կա շատ մեծ խնդիր, դրան էլ մենք այս հաղորդման ընթացքում կանդրադառնանք, բայց կրկնեմ, մեզ համար շատ լավ է, նույնիսկ այն ինչ հիմա կարող է տեղի ունենալ Իրանի շուրջ, շատ մեծ վտանգներ եւ ռիսկեր է ստեղծում, բայց կարող է շատ լավ հետևանքներ ունենալ նաեւ վերջում, եթե լավ ամեն ստացվի Հայաստանի վրա։ Իրանի թեման շարունակելով իրանական կողմի նախաձեռնությամբ երեք հեռախոսազրույց է տեղի ունեցել Սերգեյ Լովրովի եւ Աբբաս Արաքչիի միջև։ Նրանք մտքեր են փոխանակել Իրանի միջուկային ծրագրի շուրջ, ասեմ, որ վերջերս Ռուսաստանը շատ է ակտիվացել այդ զորավարժությունները Իրանի հետ։ Կարծես Ամերիկայի Միացյալ Նահանգներին փորձում են հասկացնել, որ այս անգամ Վենեսուելայի նման չի լինի, Սիրիայի նման չի լինի եւ նրանք ինչ որ մի բան կանեն։ Ես շատ մեծ կասկած ունեմ, որ ինչ որ մի բան կարողանան անել, ինչքան էլ դուգինները խոսեն այսպես այնպես, երեկել եմ ես ասել,
չեմ հավատում, որ Ռուսաստանը ինչ որ մի բան ի վիճակի է անել։ Բայց կարևոր հայտարարությունները մեզ հուշում են Ամերիկայի Միացյալ Նահանգներից նաև հրապարակումները, որ կարող է սահմանափակ հարվածել հիմա տեղի ունենալ Իրանի նկատմամբ, նույնիսկ Թրամփն է հայտարարել, ասել է, որ հնարավոր է սահմանափակ հարվածները, ինչ է դա նշանակում։ Քիչ անց Axios-ը հրապարակել է հետաքրքիր մի տեղեկություն, որ հնարավոր Ամերիկայի Միացյալ Նահանգները հարված հասցնեն ուղիղ Խամենեիի եւ նրա որդուն լիկվիդացիայի ենթարկելու համար։ Սա սահմանափակ հարված է համարվում, եթե իրենք փորձեն Իրանի հոգևոր առաջնորդին եւ նրա որդուն եւ էլի մի քանի բարձրաստիճան պաշտոնյաների շարքից հանել եւ հույս ունենալ, որ դրանից հետո արդեն Իրանը կգնա բանակցությունների եւ կպայմանավորվի, դա համարվում է սահմանափակ հարված, բայց մենք հասկանում ենք, որ պատերազմի հնարավորություն այդ ժամանակ անգամներով կմեծանա, այսինքն Իրանը կփորձի անպայման պատասխանել եւ դա կունենա հետևանքներ, բայց հետաքրքիր սցենար է նաև իրենց համար, այսինքն շատ մեծ եւ լայնածավալ պատերազմ սկսելուց առաջ այդպիսի կետային ինչ-որ հարվածներ փորձեն իրականացնել Իրանին։ Էլի մի քանի ցուցիչներ կան, որոնք որ մեզ հուշում են, թե պատերազմը բավականին մոտ է։ Ես խոսել եի այն մասին, որ Իսրայելում արդեն մի քանի օր է համար 1 է տրված եւ մոբիլիզացիայի ենթարկվել բանակը, հատկապես օդաչուները, հակաօդային ուժերը մոբիլիզացիայի ենթարկվել, մոբիլիզացիայի տակ են, ինչպես նաև փրկարար ծառայությունները եւ հիվանդանոցները։ Եվ դրանից բացի, այս օրերին տեղ է հասնում արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենամեծ ավիակիր Ջերալդ Ֆորդը, եւ սա եւս մեզ հուշում է, որ կարող է շատ արագ իրադարձությունները ծավալվեն։ Արաքչի նոր հայտարարություններին, գրառումներին, այսինքն Իրանի արտգործնախարարի չեմ ուզում անդրադառնալ, դրանք ընդհանուր առմամբ ջուր ծեծոց են։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ հասկանում են եւ արդեն ավելի պարզ են սկսել ընկալել, որ Իրանը ուղղակի ժամանակ է ձգում, Իրանը ոչ մի պայմանավորվածությունների չի գնա։ Ամենայն հավանականությամբ Իրանը չի գնա որևիցե պայմանավորվածությունների, քանի որ վտանգը շատ մեծ է, իրենց համար ռեալ է, բայց նույն ժամանակ մի փոքր ձև տվեցին, թե գնում են բանակցությունների եւ զիջումների, սակայն տեսանք, որ չէ։ Իրենք ուղղակի դոգմատիկ, ֆանատիկ, հոգևոր իշխանություն ունեն, դրա համար դժվար թե գնան որևիցե նորմալ զիջումների։ Այսինքն սպասենք այս մի քանի օրերը տեսնենք, թե ինչ են բերել, չնայած Թրամփ ասում է առավելագույնը 10-15 օր։ Թրամփի ասածներին ավելի քիչ եմ հավատում, քան այն ամենը, ինչ հիմա տեղի ունենում Իրանի շուրջ։ Այսինքն ինչ մենք տեսնում ենք մեր աչքերով, դա ավելի շատ է մեզ հուշում, թե ինչ կարող է տեղի ունենալ Ամերիկայի Միացյալ Նահանգների օդային այդ կոնտինգենտի, նաև Իսրայելի մոբիլիզացիան մեզ ավելի շատ բան է հուշում։ Հետաքրքիր հայտարարություններ ունենք մենք նաև Զելենսկիի կողմից, սիրելի հայրենակիցներ, որը որ կարելի է ինչ-որ միտեղ սենսացիոն համարել կամ չհամարել, այսինքն մենք բոլորս գիտեինք այս մասին, բայց որ բաց Զելենսկին ասեր դա մենք չունեինք։ Եվ նաև եվրոպացիները բաց այս մասին չէին խոսում։ Եվ ինչ է ասում հիմա Վլադիմիր Զելենսկին այս վերջին բանակցություններից հետո, որը որ տեղի ունեցան Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև, ամերիկացիները եւ ռուսները իրենց ասում են, որ եթե ուզում եք պատերազմը ավարտվի, վաղը պետք է հանձնեք Դոնբասը։ Շատ երկար չի խոսում, ասում է շատ ուղիղ։ Ամերիկացիները եւ ռուսները ասում են կհանձնեք Դոնբասը, վաղը պատերազմը կդադարեցվի։ Այսինքն ճնշումը նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից է, կոնկրետ Թրամփի վարչակազմի կողմից է Ուկրաինայի նկատմամբ։ Տեսնում եք, օրինակ Ուկրաինայի համար շատ վատ է Թրամփի վարչակազմը։ Եվրոպացիների համար էլ է շատ վատ Թրամփի վարչակազմը։ Մեզ համար այս պահի դրությամբ շատ լավ է Թրամփի վարչակազմը։ Ընդհանուր առմամբ շատ վատ է Եվրոպայի եւ Ուկրաինայի հանդեպ, քանի որ այսպիսի վերաբերմունք կա, բայց բնականաբար մեզ համար մեր շահերը ամենակարևորն են։
լավ կլիներ, որ տեսնեինք վերաբերմունքի փոփոխություն նաև Ուկրաինայի եւ Եվրոպայի նկատմամբ։ Հուսանք նման բան տեղի կունենա, բայց այնպես չէ, որ ռուսների համար դժվում է Թրամփը, դա էլ է սուտ։ Պատժամիջոցները 14 թվականի միջայլոսնա 1 տարով նույնպես երկարաձգեց Ռուսաստանի նկատմամբ, դա էլ գիտեք Ռիմի հետ կապված, այսինքն ճնշումները Ռուսաստանի նկատմամբ շարունակվում են, ավելանում են, ուղղակի այստեղ շատ խորամանկ ձևով է փորձում Թրամփը իր վարչակազմը առաջ գնալ, այնուամենայնիվ փորձում է Չինաստանից պոկել Ռուսաստանին, շատ քիչ հավանական է դա, շատ դժվար է, բայց փորձում է, ինչ ասեմ, փորձում է եւ չնայած որ այդ պատժամիջոցները մտցվում են Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, այսինքն երկարաձգվում են, այնուամենայնիվ ամերիկացիների հետ ռուսները քննարկում են իրենց տնտեսական համագործակցության ապագան։ Սա է իրականությունը։ Զելենսկին մեկ հետաքրքիր հայտարարություն եւս արել է, որ այս վերջին շրջանում իրենց հակագրողների շնորհիվ իրենք կարողացել են ազատագրել 300 քառակուսի կիլոմետր։ Բավականին կարևոր եւ զգալի առաջընթաց է, ճիշտ է, այդ տարածքները շատ մեծ ու անծայրածիր են Ուկրաինայի, որոնք որ գրավել է Ռուսաստանը, բայց 300 քառակուսի կիլոմետրը բավականին մեծ տարածք է։ Դրանից բացի տեղեկություն ենք ստանում, որ Ուկրաինան կարողացել է Ուդմուրտիայում ռազմական օբյեկտի հարվածել, որտեղ որ Արեշնիկի եւ Իսկանդերի համար հատուկ շարժիչներ են կարողանում հավաքել ռուսները։ Այսինքն Իսկանդերի եւ Օրեշնիկի համար ամենակարևոր գործարաններից մեկին կարողացել է հարված հասնել փաստացի Ուկրաինան եւ դա 1400 կիլոմետր հեռավորության վրա Ուդմուրտիայում։ Սա բավականին հեռու է ռուս-ուկրաինական սահմանից, շատ խորքն է Ռուսաստանի եւ այս հարվածը շատ ցավոտ հարված է եւ նաեւ հուշում է մեզ, որ Ուկրաինան ինչ-որ միտեղ նաեւ ուշքի է սկսել գալ։ Վերջերս ասելով մի քանի ամիս առաջ բավականին ծանր իրավիճակում էր, իսկ հիմա մենք տեսնում ենք, որ այս 15-20 առավելագույն օրերի ընթացքում կրկին փոփոխություններ են տեղի ունենում ուկրաինական բանակում եւ Ուկրաինան նորանոր հաջողություններ է սկսել գրանցել ռազմի դաշտում։ 90 միլիարդի հատկացում է Եվրամիության կողմից Հունգարիան բլոկել է, դա այս պահի անիրատեսական է, իր պահանջները ունի Հունգարիան էլ Ուկրաինայից, այսինքն ամեն ինչ շատ բարդ է եւ խճճված է, բայց այնուամենայնիվ պատերազմը շարունակվում է եւ Եվրամիությունը, եվրոպական երկրները, դե Ամերիկայի Միացյալ Նահանգները նույնպես ՆԱՏՕ-ի միջոցով շարունակում են աջակցել Ուկրաինային, չնայած որ այդ ճնշումը կա, որ Ուկրաինան հանձնի Դոնբասը։ Կոնկրետ այս մասին արդեն պաշտոնապես հայտարարեց Զելենսկին։ Այս պայմանությամբ այսքան հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն կհանդիպենք։